տեսնես, Հայաստանը որ կողմն է։ Ինչից խոսում ենք, Հայաստանի մասին ես մտածում։ Ինչի՞։ Որովհետև կարոտն եմ։ Ոչ Էման, ոչ Սյուզի սրա մասին չպիտի իմանա։ Հասկացար, հենց հիմա ինձ դուրս գրի։ Քեռի, լսի Լեն, ընկերդ Մինասը, երկար ա հələ դեռ լոսում մնալու։ Քեզ ինչ։ Իրիկունը մեկը մամատ գա չգա, մենք մեր ամուսնությունը նշելու ենք։ Հիմա ես գնում եմ, մի երկու տեղ ունեմ մտնելու։ Իրիկունը սաղ լավ ա լինելու։ Մամ ջան, ի՞նչ ա կատարվում։ Կատարվում ա էն, աղջիկ ջան, որ քուրդ քթիդ տակից ամեն ինչ տանում ա ու քո հեչ պետք չի։ Ես խոսացի Նանայի հետ։ Երեխեն շատ էր հավանել Օվկիանոսը։ Հա, իսկականից որ շատ էր հավանել։ Ինձ թվում ա սիրահարվել եմ։ Էդ երբ, ոնց, ում։ Պետք ա նենց անենք, որ էսի սաղ իր ընտանիքին վերցից դուրս գնա։ Զոնքս հենց դրանցից հույսը կորցրեց, սա կթողի Էմային։ Մատիս մատանի ա դրել։ Մենակ չասես, որ տենց սխալ բան ես արել, Էմա։ Էդի, մի 12-13 տարեկան տղա ունի։ Հետո ինչ։ Հենց էդ էլ դրա թույլ տեղն ա։ Կարելի ա դրա թույլ տեղին մի հատ ուժեղ կպնել։